Այս որոշումը նախատեսում է մի պարզ բան՝ ստեղծել Մեղրի ազատնտեսական գոտի թակ բաժնի տիրական ընկերություն և Եռամսյա ժամկետում իրականացնել համապատասխան աշխատանքները, որոնք ուղված են լինելու գործադիր մարմնի ձևավորմանը, կառույցի գրանցմանը և այլն և այլն, այսինքն որպես ինքը որպես այդպիսին, որպեսի դառնա ամբողջովին ֆունկցիոնալ։ Այնուհետև փուլային առումով նախատեսվում է, որ պետք է ստեղծվի նախ և առաջ իրականացվի տարածքի հետ կապված աշխատանքները և հետագայում արդեն, երբ որ գոտին որպես այդպիսին ամբողջությամբ ձևավորված կլինի, ֆիզիկական ենթակառուցվածքները այնտեղ ձևավորված կառուցված կլինեն, արդեն կիրականացվի համապատասխան արտոնության տրամադրում գոտում ֆիզիկապես և կիրականացվի արդեն կազմակերպությունների ներգրավման գործընթացը։ Ընդհանուր առմամբ սա պետք է դիտարկել տարածքային զարգացման կոնտեքստում և հատկապես Սյունիքի տարածաշրջանում տնտեսական ակտիվությունը նպաստելու կոնտեքստով։ Գիտեք, որ վերջին տարիներին Իրանի նկատմամբ սանկցիաների վերացումից հետո կա որոշակի հետաքրքրության ալիք նաև միջազգային արևմտյան երկրների կողմից դեպի Իրան բիզնես իրականացնելու, ներդրումային ծրագրեր, առևտրային ծրագրեր իրականացնելու առումով, և այս կոնտեքստում նաև շեշտադրում ունենալով Իրանի հետ առևտրանացական հարաբերությունները, Հայաստանը փորձում է դրական միջավայր ստեղծել, որպեսզի ընկերությունները հետաքրքրված լինեն տեղակայվելով Հայաստանում աշխատել Իրանի հետ։ Կան արդեն ինվեստորներ։ Ես նշեցի, որպեսի ինվեստորները լինեն որպես շահագործող, այսինքն ազատնտեսական գոտում գործունեություն իրականացնելու համար լինեն կազմակերպություններ, նախ և առաջ գոտին պետք է ֆիզիկապես ստեղծված լինի, ոչ միայն կազմակերպությունը հիմնվի, այլ նաև գոտի ասվածը մեր ազատնտեսական գոտիների մասին օրենքի պահանջների համաձայն պետք է ունենա սահմանազատված տարածք, պետք է ունենա մաքսային ռեժիմ ապահովելու համար անհրաժեշտ ենթակառուցվածքներ։ Առաջիկա շրջանում, երբ որ այս աշխատանքները ավարտվեն, մենք արդեն ակտիվ կանցնենք շահագործողներ, այսինքն այնտեղ գործունեություն ծավալողներ ներգրավելու աշխատանքներ։ Մենք ունենք 5 տասնյակից ավել դիվանագիտական ներկայություններ աշխարհի ամենատարբեր երկրներում։ Ցավոք սրտի պետք է նշենք, որ ոչ բոլոր դեսպանություններում է, որտեղ որ դիվանագետների հաստիքակազմը բավարար է ունենալ առանձին մասնագետ տնտեսական առևտրային հարցերով զբաղվելու համար, որովհետև տեղում տնտեսական բնույթի գործունեություն իրականացնելու համար պետք է դիվանագետը ունենա նաև տնտեսության մասին որոշակի տեղեկատվություն, փորձառություն, մասնագիտական կարողություններ, ինչպես նաև երկրի տնտեսական քաղաքականության առաջնահանություններից տեղյակ լինի։ Ժամանակին ներդրվեց և որոշակի առումով նաև ստեղծվեց հատկապես հատուկ կարևոր նշանակություն ունեցող երկրներում առևտրական ներկայացուցիչների ինստիտուտը։ Այս նախաձեռնությամբ նախատեսում է, որպեսզի ընդհանուր առմամբ բոլոր դիվանագիտական ներկայություններում տնտեսական բաղադրիչը ակտիվացվի։ Ինչ էր պետք դրա համար անել։ Պետք էր նախ և առաջ աշխատանքները, խնդիրները հստակ ձևակերպել, որպեսզի յուրաքանչյուր դեսպանություն իմանա իր խնդիրը, ինչպես նաև ձևավորել մոտեցումներ հաշվետվողականության համար, թե ինչ կրիտերիաներով պետք է դեսպանության աշխատանքը տարեկան կտրվածքով գնահատվի։ Եթե նայեք, որոշման ամբողջ փաթեթը կցված է, հաստատված և չափանիշները, և գնահատման չափանիշները, խնդիր դնելու և նաև երկրների ընտրման չափանիշները, այս փաթեթով մենք առաջի անգամ հստակ նախատեսում ենք սահմանել և վստահ ենք, որ այս փաթեթի հիման վրա նաև ԱԳՆ միջոցով իրականացվող աշխատանքը կունենա իր որոշակի արդյունքները։